դատարանի ապօրինի որոշմամբ։ Դրանից հետո դատարանը առանց լսելու դատավարական կարգը պահպանելու օրենսդրական ձևակերպումներին, որոնք որ մենք ներկայացնում էինք, մեղադրողին կարելի ասել պահանջեց, որ կարծիք հայտնի խափանմիջոցի մասին, մեղադրողը ասաց, որ ինքը գտնում է, ընդհանրապես պահես նախատեսել ինքը գտնել, որ խափանմիջոցը պետք է պահպանվի, հիմքերը պահպանվում են։ Ես առարկեցի այդ մասով, ասացի, որ դուք հլը բացի, ես ձեզ բացարկեմ հայտնում, ես նախապես հայտարարել եմ, որ բացարկ ունեմ, ու այդ ինչ որ կիրառվեց, տեղի ունեցավ, պարոն Պողոսյանը հեռացվեց, այդ իմ բացարկ ներկայացնելու ժամանակահատվածում ա եղել, ես ընդհատել եմ իմ խոսքը, մինչև այդ պարոն Պողոսյանին ապօրինի հեռացնեմ դատարանի դահլիճից։ Ուրեմն ես հետո շարունակում էի այդ ժամանակ, ինձ հետ զուգահեռ մեղադրողը կարծիք հայտնեց խափանմիջոցի հետ կապված, ու դատարանը հիմա ինքը իր համար տենց, ոնց որ մենակ ինքնու մեղադրողը լինեն դահլիճում, ոնց որ չեն նկատում մյուսներին, այդտեղ անձին վարորդից հեռացրել են, մնացել է առանց պաշտպան, պաշտպանության հարցը չեն լուծում, ու մեղադրողի դիրքորոշումը ընդունվել է ի գիտություն արդեն, ես հիմա բացարկի միջնորդություն եմ ներկայացնում, մի մասը ներկայացրել եմ։ Ինչ հիմքով էր բացարկը, հլը չեմ վերջացրել այնտեղ, բայց հիմքերը բազմաթիվ են, ես հետո նաև այդ բացարկի վերաբերյալ փաստաթուղթը կտրամադրեմ լրատվամիջոցներին, կդնեմ իմ Facebook-յան կայքում, որպեսզի լրատվամիջոցները ունենան, այդ հիմքերը բազմաթիվ են։ Տեսեք, այսինքն մի հիմքի է վերաբերվում, բայց այդ հիմքը հաստատող փաստերը բազմաթիվ են։ Հիմա այդ միջնորդություն եմ ներկայացնում բացարկի, դատարանը ուղղակի երևի իմ խոսելուց հոգնեց, ինչ միջումը հայտարարել, որ ինքը հանգստանա։ Սպասենք։ Ինչքան պիտի շարունակեն։ Այդ մասով էլ առարկություններ եղան դատավարության մասնակցող փաստաբանների կողմից, որ միշտ ժամը 6-ին հետաձգվել է դատական նիստը, և ինչու հիմա նույն մոտեցումը չի դրսում, դատարանն ասում է, որ սահմանադրական շահ կա ինչ-որ, որով որ առաջնորդվում է, և որ հարցնում ենք, ում իրավունքն են, էլի սահմանադրությամբ դուք ինչ-որ դատարանը ինչ-որ շահի հետ կապված իրավունքներ ունի, բացի արդարադատության շահը, նշեց, որ Գրիգորի Խաչատուրովի անձնական ազատության իրավունքի ապահովմանն է ուղղված իրագործողությունները, բայց անձնական ազատության իրավունքի ապահովումը ենթադրում է ապօրինի կալանքի տակ չպահել, իսկ 16:45-ից սկսած պարոն Խաչատուրովը ապօրինի պահվում է անազատության մեջ, ինչը հանցագործություն է, չգիտեմ պարոն Պողոսյանը այդ մասին արտահայտվել է թե չէ, ամեն դեպքում այդ էլ կքննարկենք, այդ կապակցությամբ հանցագործության մասին հաղորդում տալու հարցը։ Հիմա ինքնաբացարկի հիմքերն եմ ներկայացնում, մի մասը մնացել է։ Պարոն Գենոքյան, ինչով եք պայմանավորում դատարանի կողմից այս վերաբերմունքը, արդյոք այդուհանդերձ առկա է հրահանգավորում ուղիղ իշխանությունների կողմից, գիտեմ, որ դուք սովորաբար խուսափում եք, մասնագիտական տիրույթում եք դիտարկում հարցը, բայց առկա իրավիճակ ինչի մասին է վկայում։ Տեսեք, պարոն Գրիգորյանը դատավոր, այնքան կարմիր գծեր է անցել, որ էլ ոչ մի բան չեմ բացառում ես, բայց փաստարկված չեմ կարող ասել, որ ինչ-որ մեկը ասել է այդպես արա, դա կարող էր և ինչ-որ մեկի ցուցումը կատարելով արվել, կարող էր անձնական մղումներով արվել, ես հիմա խոսում էի օրինակ այս պահին, որ ընդհատվեց, պարոն Գրիգորյանը և մեղադրողի միասին աշխատելու դատախազությունում, այո, եթե չեմ սխալվում, ՀԿՑ-ում են միասին աշխատել, հնարավոր է նաև քաղաքի դատախազության քննիչ են աշխատել, ու երբ որ ընթացքը այս 4-5 օրերի նայում ենք, մեղադրողը ինչ ասում է, այդպես առաջնորդվում է, ինչ դիրքորոշում հայտնում է, դրանով առաջնորդվում է, մի դեպքում մեղադրողը ասում է, որ առանց պաշտպանների պտինիստը հետաձգվի, հետաձգվում է, հաջորդ օրն ասում է, կարելի է անցկացնել, անցկացնում է, այսինքն ակնհայտ է այդ կապը իրանց հնարավոր էլի։ Իրենք իրենց արդեն ցույց են տալիս, հա, ձեր մամբ իրենք կապացություն են, որ այս ամեն ինչը որևէ իրավական տիրույթում չկա, ու իրենք շարժում են ըստ իրենց ուզածի։ Նայեք, ձեր վերջին ասած, այո, ընդունում եմ, որ ըստ իրենց ուզածի, բայց որևէ մեկի ուզածով դատավարություն չի կարող ընդանալ, դատավարությունը պետք է ընդանա օրենքով նախատեսված կարգով, կոնկրետ գրված է, որ ոչ ոք, ասենք իրենից ինչ-որ բաներ չհորինի, բոլորի համար հավասար լինի դատավարությունը, բոլորի հավասարությունը դատարանի առջև, օրենքի առջև ապահովված լինի, կոնկրետ գրած է ընդհանցակ,
Հիմա մարդը արդեն պակալանքի հարցը քննարկում, այն պայմանում, երբ որ իրեն հայտարարում են, որ քեզ բացարկում ենք, դու հիմա մարդուն պետքա կալանքից ազատեիր, չես ազատում, օրենքը կներեք արտահայտությանս բռնաբարված եք իրարում, ասենք իրավունքները ոտնահարում եք այից մինչև ասենք այս առումով ընդհանրապես հետաքրքիր չի դատավորվում, ասենք ի՞նչ կապ ունի, ինչ ենք խոսում, այս պայմաններով հատ նույն բանն է, ոնց որ ոչ ոք եկած չլիներ այս դատական նիստի, մեղադրողն ու դատարանը դատավորը լինեին, որոշում կայացներ առանց մեր կարծիքը լսելու, առանց ասենք դիր որոշման վերաբերյալ մյուս կողմի հակապաստարկը լսելու, հատ ընդ ուղղակի էր, ասենք որոշելա որ անի, այսօր ասում ենք ժամը լրացել է, ասում է 24:00-ին է լրանում, ասենք այդ տրամաբանությամբ, ասենք անձը կարող է գիշերը 10:25 ձերբակալվի ու իր կալանքի թողելու ժամը երբ որ գա, ասեն չէ, դու մի 23 ժամ 55 րոպե պետք է մնաս ապօրինի կալանքի տակ, ասեն ես զարմանում եմ, տեսեք նախորդ դատական իստերի ժամանակ դուք ասացիք, որ դատախազությունը այդ գործին գաղտնիություն շղա շատվել, այլ ինչ գործը հանրային է եւ հանրային տրույցում ոչինչ գաղտնի բան չկա, հիմա դատական փակ նիստերը տեղի ունենալը սրան չի տանում, որ լրատվամիջոցները ու ժողովրդի հարությունը ներկա չլինեն դատական պրոցեսին ու չտեսնեն, թե ինչ է կատարվում ներսում։ Հենց դրան էլ տանում է, այդ մասին ես ազնվեցս արտահայտվել եմ, ասել եմ, որ հանրային ճնշումից խուսափելու համար դատական նիստը արհեստականորեն անցկացվում է դրամփակ վիճակում, կոնկրետ նախնական դատալսումները ընդհանրապես գաղտնիք դրամփակ անցկացնելու որևէ հիմք առկա չէ, ոչ էլ հնարավորություն կա օրենս դրական այդպիսի, դրա մասին շատ եմ խոսել, բայց ակնհայտ է, որ ասենք լրագրողները եթե լինեին դատական նիստերի դահլիճում, այս ամեն ինչը էլ ավելի մեծ զանգվածների հասանելի կլիներ, մարդիկ կտեսնեին իրենց ապրած երկրում, իրենց քաղաքացիության երկրում, իրենց հայրենիքում, իրենց հայրենի դատարանը ինչ, այսպես ասենք, ոճրագործություն է գործում փառապանց գեներալի հետ կապված։